Գյումրու աղբադաշտը եւ աղբավայրը, ինչպես նաեւ դրանց տանող ճանապարհը իսկական չարիք են դարձել հարեւան թաղամասերի համար։ Մուշ, Անի, բուլվարային թաղամասերը դատապարտված են ապրելու այս աղբադաշտի մերձ հարեւանությամբ։ Հսկայական սևահողեր մնացել են աղբի տակ։ Եվրադաշինքի նախընտրական ծրագրով մենք պլանավորում ենք կուլտիվացնել այս հողերը, նոր աղբադաշտ կառուցել, իսկ երկարաժամկետ հեռանկարում ունենալ աղբի վերամշակման գործարան։ Հարգելի գյումրեցիներ, մասնակցեք ավագանու արտահերթ ընտրություններին մարտի 30-ին եւ ձեր քվեն տվեք մեր Եվրադաշինքին։ Քվեաթերթիկ համար 6։ Քերծվածքակայուն, ջրադիմացկուն և հարվածակայուն լամինատների նշված տեսականին ձեռք բերեք Իդեալ համակարգի խանութ սրահներից մեկ քառակուսի մետրը սկսած ընդամենը 2450 դրամից։ Առաջնորդվելով կառավարության ծրագրում առաջադրված խնդիրներով 2024 թվականի ընթացքում Պաշտպանության նախարարությունը շարունակել է գործունեությունը զինված ուժերի, բարեփոխումների, պաշտպանական կարողությունների, ռազմատեխնիկական համագործակցության զարգացման, միջազգային ինտեգրման գործընթացների համադրման, արհեստավարժ բանակի անցման, ռազմական կրթության, ռեսուրսների համալրման, սոցիալական ապահովման և այլ ուղղություններով։ Չնայած հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի մասին ադրբեջանական կողմի ժամանակ առ ժամանակ տարածած տեղեկությունների, ընդհանուր առմամբ ամբողջ տարվա ընթացքում պահպանվել է հարաբերական կայուն օպերատիվ իրադրություն։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում արմատական համակարգային բարեփոխումների իրականացման հիմնական ուղենիշների սահմանման նպատակով 2024 թվականի ընթացքում մշակվել, հավանության է արժանացել և հրապարակվել է բանակի կերպափոխման հայեցակարգը։ Մշակվել է նաև հայեցակարգից բխող գործողությունների ծրագիրը, ամբողջացվում է հայեցակարգով սահմանված հանրայնացման ոչ ենթակա կերպափոխման գործընթացի բաղադրիչով բովանդակային նկարագրության մշակման աշխատանքները։ Ռազմատեխնիկական համագործակցության ուղղությունների բազմազանեցման արդյունքում սպառազինության և ռազմական տեխնիկայի արդիականացման և նոր նմուշների ձեռքբերման նպատակով կնքվել են սպառազինության և ռազմական տեխնիկայի միջոցների մատակարարման պայմանագրեր մի շարք ռեզիդենտ և ոչ ռեզիդենտ ընկերությունների հետ, շարունակվել են ինժեներական ամրաշինական աշխատանքները, իրականացվել են մշտական տեղակայման վայրերի կառուցման, վերանորոգման աշխատանքներ։ Եվրոպայում ԱՄՆ ցամաքային զորքերի հրամանատարության հետ համատեղ Հայաստանի Հանրապետությունում պլանավորվել և անցկացվել է «Արծիվ գործընկեր» զորավարժությունը։ Շարունակվել է գործընկերային պաշտպանական համագործակցությունը Հունաստանի, ԱՄՆ-ի, Ֆրանսիայի, Վրաստանի, Հնդկաստանի, Ղազախստանի և այլ երկրների հետ ամենամյա երկկողմ պլանների շրջանակներում։ Կազմակերպվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մասնագետների և ստորաբաժանումների մասնակցությունը Կոսովոյում և Լիբանանում միջազգային առաքելություններին, այլ պետությունների և կազմակերպությունների հետ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի փոխգործունակության մակարդակը բարձրացնելու ուղղությամբ ՀՀ զինված ուժերի ստորաբաժանումները և խմբերը մասնակցել են 7 զորավարժությունների և վարժանքների։ Շարունակվել է զինծառայողների ատեստավորման գործընթացը, որին մասնակցել է շուրջ 13500 զինծառայող։ Ատեստավորմանը մասնակցած զինծառայողների 57%-ը ստացել է դրական գնահատական։ Ատեստավորման արդյունքներով զինծառայողների ընդհանուր դրամական բավարարումն ավելացել է 205 հազարից մինչև 470 հազար դրամով։ Զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում կատարված լրացումներով ամրագրվել է երկարամյա ծառայության, զինվորական կենսաթոշակ ստացող և պայմանագրային զինվորական ծառայության անցնելու ցանկություն հայտնած քաղաքացիների զինվորական կենսաթոշակ ստանալու իրավունքի պահպանումը Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի հրամանով սահմանված զորամասերում պայմանագրային զինվորական ծառայության ընդունվելու և ոչ ավելի, քան փոխգնդապետ կոչումային դասակարգմամբ զինվորական պաշտոնի նշանակելու դեպքում։ Արհեստավարժ սերժանտների ինստիտուտի կայացման նպատակով նախաձեռնվել է օրենսդրական անհրաժեշտ փոփոխությունների փաթեթի մշակում, մեկնարկել են կորպուսի սերժանտների 8-ամսյա ծրագիրը և բրիգադների սերժանտների պատրաստման 6-ամսյա դասընթացը։ Որպես լրացում նշեմ, որ սույն թվականի մարտի 25-ին տեղի կունենա առաջին սերժանտների կոչումների շնորհման արարողությունը, որով և կտրվի մեկնարկը պրոֆեսիոնալ անձնակազմի մուտքը զինված ուժեր։ Զինված ուժերում մարտական պատրաստության գործընթացների վերանայման շրջանակներում աշխատանքներ են տարվել հրահանգիչների ինստիտուտի կայացման ուղղությամբ։ Իրականացվել է կրակային և մարտավարական պատրաստության հրահանգիչների պատրաստում։ Շարունակվել է ժամկետային պարտադիր զինվորական ծառայությունից պայմանագրային զինվորական ծառայության ներգրավելու Պաշտպան հայրենյաց ծրագիրը։ Սրա թվերի մասին փակ մասում կխոսեմ։ Պահեստազորային պատրաստության համակարգի կատարելագործման համատեքստում ընդլայնվել է վարժական հավաքների անցկացման շրջանակը, ընդգրկվելով մի քանի անգամ ավելի պահեստազորայիններ, կազմավորվել է տարածքային պաշտպանության զորքերի հրամանատարությունը և հաստատվել է դրա կանոնադրությունը, գործողության մեջ են դրվել տարածքային պաշտպանության ստորաբաժանումների հաստիքացուցակները և հաստիքային հաշվեցուցակները։ Զինված ուժերում կանանց ներգրավվածության մակարդակի բարձրացման նպատակով կատարված բարեփոխումների արդյունքում որպես առանձին ստորաբաժանում կազմավորված կանանց գումարտակում այս պահին կա էական համալրվածություն սպայական, ենթասպայական, պայմանագրային շարքային և ժամկետային զինծառայողների։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիան ընդգրկվել է Ռուհերի միջազգային ասոցիացիայի կազմում և ռազմական ակադեմիայի առաջին կուրսի ընդունվածների թիվը 2023 թվականի համեմատ էապես աճել է։ Մատչելի բնակարան պետական նպատակային ծրագրի շրջանակներում հիպոթեկային վարկավորման միջոցով բնակարան կամ բնակելի տուն ձեռք բերելու նպատակով 2024 թվականի ծրագրում առաջնահերթությամբ ընդգրկվել է 172 զինծառայող, ևս 328-ը ընդգրկվել է վիճակահանության արդյունքներով։ Բնակարան կամ բնակելի տուն ձեռք բերելու նպատակով 309 զինծառայողի հատկացվել է կանխավճար, որոնցից արդեն վարկային պայմանագրեր են կնքել 233-ը։ Հաշվետու ժամանակահատվածում պետական բյուջեի միջոցների հաշվին Պաշտպանության նախարարության կենտրոնական բնակարանային հանձնաժողովի կողմից 68 զինծառայողի տրամադրվել է բնակարանի գնման վկայագիր, 53 զինծառայող արդեն ձեռք է բերել բնակարան։